Նավասարդյան խաղերը հերթական անգամ համախմբել են հայ համայնքի հազարավոր ներկայացուցիչների եւ ավելի քան 3500 մարզիկների։ Հայապահպանության եւ միասնականության յուրահատուկ խորհրդանիշ դարձած Հոմենենտմենի Նավասարդյան խաղերը համայնքում ամենասպասված եւ խոշոր միջոցառումներից են։ Նավասարդյան խաղերը մարզական կարևոր առաքելություն ունենալուց բացի հնարավորություն են տալիս ներկայացնել հայկական մշակույթը, ավանդույթներն ու ձեռքբերումները։ Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմի առաջնորդ Մուշեղ արքեպիսկոպոս Մարտիրոսյանը Նավասարդյան 44-րդ խաղերի պատվոնախագահ Կարո եւ Սոս Եշկյանների ուղեկցությամբ շրջեցին տաղավարներով ծանոթացան մարզական հանդիպումների ընթացքին։ Մուշեղ արքեպիսկոպոս Մարտիրոսյանը ուրախ է տեսնել, որ Նավասարդյան խաղերը միասնականության ու համախմբվածության խորհրդանիշ են դարձել հայ համայնքում։ Հոմենտմենի կորձունեության կարևորությունը շեշտելու համար պետք է նայենք մեր չորստին և տեսնենք մեր նոր սերունդը, երիտասարդություն, համախմբված մարզիկ-մարզիկները, սկաուտ արեմիչները, որոնք Հոմենտմենի նշանապանով, բարձրացու նշանապանով կթաստիարակվին և առաջ կընթանան թարնալու համար ոչ միայն այսօրվա մեր ղեկավարները, այլ մանավանդ ապագայի։ Ես ուրախ եմ, որ ամեն տարի, որ գայցելեմ նախքան փակման հանդիսություններ այստեղ, կտեսնեմ մարզական ոգին մեր երիտասարդներուն, առողջ մարմին, առողջ հոգիով հաստիարակված և մեր հոգիները հպարտությամբ և ծննդյամբ կխայտան։ Հետևաբար այս 44-րդ մարզախաղերու առիթով անգամիևս ես կուզեմ օրհնել Հոմենտմենի բոլոր նվիրյալները, որոնք իրենց գամավոր աշխատանքով իբրև գամավոր բանակի նվիրյալներ մեր ազգի կյանքը կծաղկեցնեն, կբարձրացնեն և կբայզարացնեն, և ինչպես գիտեք, անցյալ տարի Հոմենտմենի հայրամյակը դոնեց Հայաստանի առաջին հանրապետության հայրամյակի զուգահեռ, ահավասիկ այսօր 101-րդ դարին ընդառնալով նաև 44-րդ Նավասարդյան մարզախաղերու մենք կբարձրացնենք մեր մասնակցությունը կփերենք և վաղնալ փակման հանդիպումը մեր պատկանվիտանք։ Այս առիթով նաև ես կուզեմ ողջունել և օրհնել մեր այս տարվա Նավասարդյան մարզախաղերու պատվոնախաղ և մեր ազգային վարչության ադենամետ Բարոն Գարո Էշկյանը և իր դիգինը, դիգին Սոսի Էշկյան, ինչպես նաև դիմար Հոմենտմենական եղբայր Վարդգես Շխրդմյանը և բոլոր նվիրյալ գամավոր բանակի անդամները, և հատուկ քննադատ նաև USAID-ի մեր բոլոր նվիրյալներն, որոնք միշտ մեր քաղաքի յանքի ծառայական արդարություն վրան կորզաբես։ Հոմենտմենը եղավ ատգաբը իմ և հայրենիքի, հայրենիքեն հերու հայրենիքի համար, և շատ հպարտ եմ որպես Հոմենտմենական, և ես բարձր կքննադատեմ շրջանային վարչությունը, որ ինձ դվավաց առիթը 44-րդ Նավասարդյան մարզական խաղերու որպես նահանգը։ Հոմենտմենը մեր ազգային բանի մեջ, ասեմ արժեքներու մեջ իր բարձրագույն դեղը գտնի այսօր։ Հոմենտմենը այսօր սերունդներ պատրաստած է, անոնց մեկը ես եմ, հպարտ եմ Հոմենտմենով և պիտի մնա միշտ հպարտ։ Իմ զավակներս նաև եղած են Հոմենտմենական, հպարտ են որպես Հոմենտմենական, և ինչպես գտեսնենք այսօր Արժանտինեն, Կանադայեն ըրկու է, և տարբեր դեղերի հավաքված է Հոմենտմենը, և այսօր Նավասարդյան խաղերու սեմի մեջ ենք, և ես ինչպես ասի շատ հպարտ կսկամ և ուրախ եմ, որ Հոմենտմենը այս ծևի կգազմագերբե մեր սկաուտները, մեր մարզիկները, որպես հայ մարդ, առողջ հայ մարդ։ Նավասարդյան 44-րդ խաղերի պատվոնախագահ Կարո Էշկյանը երկար տարիներ իր մասնակցությունն է ունեցել հայապահպանության կարևոր աշխատանքներում։ Հպարտ է տեսնել Հոմենտմենի զարգացման ընթացքն ու նպաստել կարևոր այս աշխատանքների իրականացմանը։ Հոմենտմենը գրնամսել միակ այն գազմագերբությունն է, որ գամախմբը մեր ազգի բոլոր խաղերը և մեր ազգի բոլոր զավակները միշտ հպարտ են, և չմոռնակ, որ Հոմենտմենականները երբ իրարու հետ պիտի հաղորդակության մեջ մտնեն, եղբայր ասինչ, քույր ասինչ, հետևաբար հարազատության սկացումը, մեկ ընտանիքի չերմության և աբակայի մեր լուսավոր բոլոր ծրագիրներու հետ համախում ընթանալու ոգին է, որ գդիրե միասնություն, եղբայրություն և ոգեգան վերելք և թեպի աբակայի մեր փարձունքները դանով։ Հոմենտմենն աշխարհով մեկ սփռված իր մասնաճյուղերով ողջ տարվա ընթացքում տարբեր ծրագրեր է հաջողությամբ իրականացնում։ Նավասարդյան խաղերը այդ աշխատանքների համակումարն են։ Հայ համայնքի ներկայացուցիչները փաստում են, որ շնորհիվ Հոմենտմենի շուրջ համախմբված հազարավոր նվիրյալների հայապահպանությունն ու համախմբվածությունը տասնամյակներով փոխանցվել է սերնդե սերունդ, և այսօր էլ այդ կարևոր առաքելությունը շարունակում է յուրահատուկ խորհուրդ ունենալ հայրենիքից դուրս մնակվող յուրաքանչյուր հայի համար։ Արմինե Ամիրյան, USA Armenia, Los Angeles։